Ինքնորոյնության զգտումը սկսվում է դեռ նորածնային տարիքից։ Մենք ծնողներս մեր հերթին նպաստում կամ խանգարում ենք դրա կայացմանը։ Որն է ինքնորոյնություն տալու եւ անտարբերության մատնելու սահմանը։ Թեմանի շուրջ զրուցելու են հոգեբան հիշողության Զարգացման մարզիչ Էլիզա Մանուկյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ է ինքնորոյնությունը։ Գիտե՞ք ինքնորոյնությունը դա այն է, ինչ Հենց ինչպես նշեցիք նորածնային շրջանից յուրաքանչյուր մարդու համար անհրաժեշտ գործը նե զարգանալու համար տեսեք ավելի մեծ սերունդը հա իմ սերունդակիցները մենք մի տեսակ մեծացել ենք ոչ ինքնուրույնության մթնոլորտում շտամպովնի այսինքն մենք իրավունք չենք ունեցել ունեց արտահայտել մեր կարծիքը ինքնուրույն գործողություններ ցուցադրել իսկ այս սերունդը ունի այդ բարեբախտությունը որ ծնողները փոխրիշատես սկսել են ավելի լսել երեխաներին Մենք ինքնուրույն նախաճաշում ենք չարտնացնելով ծնողներին, գնում ենք դպրոց եւ վերադառնում նույնիսկ կարողանում ենք այդ ամենը ինքնուրույն անել։ Ա, Այս հարցով էլ մի փոքր կաղում ենք համամիտ եմ դրա համար ինքնուրույնությունը հենց ի սկզբանե երբ սկսում է ինքնուրույնություն ցուսաբերել մենք պիտի խրախուսենք եւ պատնեշ չկանգնենք չասենք չի կարելի արկելենք ու հենց ճոճանելու ընթացից հա երբ որ երեխան ուզում է ճոճանելով հասնի խաղալիքին ծնողը երբեք չպետք է բերի այդ խաղալիքը երեխային ընթരാջ Եթե որ վեր берում ա մենք սpanում ենք, փոքր քայլենք անում, կանխելով երախայինք նույնությունը եւ նույնը վերաբերում ա եթե խաղալիքին երախան հասմա, ծնողը դնում է ավելի հերո երախայի մեջ մի հատ բացասական էմոցիա առաջանում։ Ինքը արդեն հասել են ապատակին, է նպատակին, ծնողը խոչն դատում է, այսինքն կան դեպքեր, երբ ծնողի միջամտությունը պետք չի։ Երբ է այն զեվավորվում տեսեք եւ չոչից եւ մեկ տարեկանում երախան սկսում է ինքնուրույն բռնել քթալը փորձերը անում ինքնուրույն ուտել և, շատ ծնողներ կանխում են վայ կը կեղտոտվես վայ դանդաղես անում ես կը կերագրեմ չէ այ ģեր խնամ ģեր հոգատարությունը տեղ ունենում ստատիկն է կերակրում կամ տատիկը, վայ քորանը ես երեք են հոճի ուտելու ինքնուրույն ես կերակրեմ ու ցես ես կերակրելով կարող է երեքան 10 տարեկանը մեկ էլ տեսնում է ստատիկը կերակրում է երեքային դրա համար երբ որ մեկ տարեկանից երեքան սկսում ենք նուրույնցին ցուցաբերել գթալը վերցնում է թեքս ծուր ոչինչ թափվում է հատուկ գոգնոցիկներ կան հատուկ հակոստ կարելի է պահել բաց երեխային թողնել որ ինքը ինքնուրույն քայլերը անի այսինքն գթալը միշտ թեքա բռնում երեխան երեխայի ձեռքից պետք է բռնել օկնել դիրքը ճիշտ ցածտալ իհարկե դա ավելի հեշտ է եւ ավելի ժամանակ է խնա Դու ինքդ կերակրես երեխային, բաց հետագայում, երբ որ դու չես սովորացրել ինքնուրույնության, արդեն շատ այլ հարցերում երեխան դառնում է իներտ, հետակրկրություն չի ցույցաբերում եւ մտածում է հենայն փոխարեն կանեն, «ես մի բան են, ինչ եմ ես անում»։ Իսկ երբ որ դու անդադարնես չի որ դու մի անգամ ցս տվել, հարցը կլուծվեց։ Միի մի քանի ամի սանդադար պետքա սովորացնես երեխային, ինչպես կթալը բռնել, ինչպես ճիշտ ուտել, արդեն արդյունքը։ Հետագան է լինել ու շատ ավելի հեշտ այդ նողների համար դեպի 3 տարեկան երեխան արդեն կարողանում է երբ որ նպաստավոր պայմաններ են լինում ծնողը համբերատար բացատրում է ինչպես հակնվել, ինչպես կոճակ կոճկել 3 տարեկանում երեխան արդեն կարողանում է հակնվել ինքնուրույն. այստեղ այլ խնդիր է, երբ որ առավոտյան երեխային պետք է մանկապարտեստ անես, շտապում է, շամանակչունես, դրա համար արագարագ երեխային թե կերագրում ես, թե շոր ես հագցնում շատ սխալა ավել լավա կեժան շուտ արտանանալ երեխան ինչպես սովորել էր ինքնուրույն ուտել թող ինքը այդ կեժանը անցածքում ինքնուրույն ուտի ինքնուրույն հակնվի իհարկե եթե որ երեխան ծնողին դիմում է բնականաբար ծնողը ուտնում է բայց այդ տարիքում երեխաները ուզում են ինքնուրույն անել ու ծնողի դերն է այս պահին անուղակի թեթևակի օկնել օկնել որ երեխան ինքնահաստատվի իր ինքնորոյնության մեջ այ եւոր կեժամ շուտ է արթնանում ու դա չի լինում քո աշխատանքի ուշացման հաշվին եւ երեխայինի արթերի հաշվին որովհետեւ երբ որ ցնողը աշխատում է uh ուշանում է, նյարդերը բորբոքում են, սխսում է գորալ երեխայի վրա, արագացրու, ուշանում ենք, արագարակացնում ենք, կեշամ շուտա պետք վեր կանալ, գրաֆիկը ճիշտ պլանավորել, շուտ քնել, շուտ վեր կանալ, որ երեխան իր ինքննույնությունը կարողանա առօրյա հանգիստ դրսևորել, որտեղ է ինքննույնություն տալու եւ անտարբերության չմատնելու սահմանը։ Գիտե քեթե մենք եթե երեխան մերողնցան կարիքը ունի, մենք չպիտի միջամտենք երեխայի առօրյա ինչ-որ փոքրիկ գործերին բայց երբ որ երեխան մեզ դիմում է բնականաբար ոգնում ենք ու, ու, ու հատկապես եթե հարցը վերաբերվում է անվտանգությանը այսինքն երեխա եթե երեխային տվյալ պահին վտանգ է սպառնում բնականաբար դու չպիտի մտածես բա երեխան կարա ինքնուրույն ինչ ինչ-որ բան անի միանշանակ օգնում ես ու հասարակության վերաբերմունքի հետ կապված էլ

մի քիչ իրան քարթում է աշխատում է իր վրա ծնողավորում գիտի ու շատ ցանկալիա որ ծնողները ծնողավորման դantad ուսումնասիրեն քարթան, զարգանան արդեն ուրիշի միջամտությունը պետք չի անգամ եթե տատիկ-պապիկների հետ են ապրում պետք է Նույն ու Թրամփ վերաբերվում բոլորը դասի առաքչական процеսին չպիտի տարակարծություն, այլ կարծիքներ լինեն բոլորը մի ձևով, ոչ կոպտեն, ոչ երեստան, ոչ մի番, միաբերան բոլորը դասի առաքչականը։ Սա կարծում եմ ամենադժվարն է լինում հենց մեջտանանիքերում։ Լավ, եկեք մի քանի օրինակներ պրակտիկ բերենք, երեխայի դասապատրաստմանը չխառնվելու։ Սա սա ինչ է համարվում։ Սովորեցնել ինքնորոյության թե մատնել անտարբերության։ Շատ կարևոր հարց եկ բարձրացնում, որովհետև հենց առաջին դասարանից սկսած հմուտ դասվալները երեխաներին դասի ընթացքում սովորացնում են, որ մի թողեք, որ ծնողը ձեր փոխարեն ապուսակը հավաքի։ Դուք ինքներդ եք տեղավորելու ձեր իրերը, որ ոչ մի բան չմොරանա գրքերը, տետրերը, գրենական պիտուիկները եւ տնային աշխատանքները եւս երեխանից առաջին օրվանից պետք է սովորի, որ ինքը նշում է, ինքը հիշում է, առաջ դասարան, երբ որ նոր են գնում, դեռ չեն գրում, երեխան հիշում է, գալիս է տուն, ասում է, մեր տնայինը սա է, սկզնական շրջանում միանշանակ ծնողների հետ միասին պետք է դասաпроцеսը լինի, որ երեխան ճիշտ ուղորթվի, ոչ թե ծնող երեխայի փոխարեն նստի։ Դրան շատ տարբեր են անի, արբեն, այո. այո։ Այո, այլ ᱱոստի կողքը հասկանա երեխան ինչ է հասկացել եթե պետքա հավելալ բացատրի բայց ոչ երբեք երեխայի փոխարեն դասանի եւ դպրոց գնալուց առաջել այդ օգոստոսյան արթն պատրաստություններին ծնողը երեխային մեծ սիրով համբերությամբ պետք է ասի արդեն դու մտնում ես ինքնուրույն կյանք դու պատասխանատու ես քո դասերի համար քո պայուսակի համար ու երբեք ու երբեք ցնողը չհավաքի պայուսակը երեխայի փոխարեն դու արդեն կտրում ես պատասխանատվությունը երեխայի մոտ երեխան արդեն երբեք ուրախadir չի լինի իր սեփական իդեալի հանդեպ իր դասերի գրելու ինչի միինչեվ կան բարձր դասարաններում էլ միինչեվ հիմա մամաներն են գրում իսկ ինչա տնայինը սխալա դա երեխան եթե չգնում հարգելյա բայց եթե, եթե երեխան դպրոց է գնում ու չի նշում Արդեն ցնող ավարման խնդիրա դա։ Ինչ խնդիրներ կարող են առաջանալ ինքնուրույնությամ ոչ բավարար լինելու պարագայում։ Այ ինքնուրույնությամ ոչ բավարար լինելը գալիս է հենց հիперխնամքից, ģերխնամքից, որ երբոր տեսնում ես երբեմն այդպես խեղճացած կամ հետաքրքրություն չի հայտնում, ինչ որ գալիս է միշտ տատիկի քեշի տակ մամայից կախված ռոպեն մեկ մամային զանգելով այն, եւ այլն արդեն էսենա ինչ որ սխալ զարգացման ա տանում ու երեխան արդեն մեծ կյանքում էլ կվախենա ինքնուրուն քայլեր գործելուց ու մենք շատ հաճախ ինքներս մեզ երբ որ ասում ենք են երեխան չի կարելի ցանկացած տարիքում երկու տարեկան երբ որ տանում են կայգի խաղալու 3 տարեկան երբ որ տանում են ավազիքներով խաղալու երբ որ ասում ենք չի կարելի իսկ ինչի ենք ասում չի կարելի որովհետեւ մենք չենք ուզում մեզ নেգություն տանք ինչ որ ավելորդ լվաց կանել ինչի չի կարելի հողերի մեջ խաղալ թող խաղա երեխան իսկ մի վազի կկրտնես կկնգնես տեսեք մենք այդ անթատարքելանքներ ենք դնում երեխայի վրա սկզբից ցնողնենք չի հասկանում, երեխանը չի հասկանում, բայց ինտագիտակցան մեջ գնում է ինֆորմացիան՝ մի վազի կընգնես ոդքդ կկոտրես, մի վազի կկքրտես կհիվանդանաս։ Տեսեք, ցնողը ասում է՝ հեխուն, չի հասկանում ինքը, ասած ինքը հո դիտավորյալ չի փչացնում երեխան, չի հասկանում։ Բայց կամած կամած երեխայի ինտագիտակցան մեջ բացասական ծրագիրա գնում, ու հետո երբ որ մեծ տարիքում գալիս են հոկեբանական աջակցության համար են դիմում, դո ամեն դեպքում հասկանում եմes որ ցանկացած մեծ ահասակի խնդիր գալիս է մանկությունից այդ բազում չի կարելիներից vat կողմնորոշումներից vat կլինի միara sɛns նենս եկեք խորջ տանք այն դեպքում երբ որ ասենք երեխայականքին վտանգ չի սպառնում թող ինքը վազի ոչինչ որ ընգնել փորձի վրա Ինքը կհասկանա, մենք միշտ երկուս բացասական ֆորսի վրա ենք դառնում ինքնուրույն ու տրամաբանել սովորող։ Իսկ երբ որ երեխեն չվազի չկրթնի, հետո ինքը չի հասկանա, ինչից են հիմանդանում, ինչի հետևանքով են ընգնում եւ ոդկը քերծում։ Բաներ կա որ չպիտի մենք արքելք դնենք։ Երեխան պետք է բնականոն զարգանա առանց մեր արքելանքների, ոնց որում երեխաների մեջ էնքան իմաստություն կա, հատկապես փոքրիկների մեջ։ Դրա համար մենք եթե հաճախ լսենք երեխաներին, շատ հաճախ ինքներս մեզ համար կգտնենք այն տանջող հարցերի պատասխաններ, որ անգամ այս տարիքում չենք գտել։ Ձեր խորհուրդը մեր ցնողներին, շատ լսել երեխաներին, մեկ, ծամենակ կարևորն է, կարծում եմ։ Եվ գիտեք, նաև երեխայի համար լավ օրինակ հանդիսանալ, այսինքն մեր խոսքը ոչ միայն բանա որ պետք է ալինի, մենք ինքներս մեր գործերով պետք է ցույց տանք երեխային ճիշտ վարվեցողությունը տեսեք լուսինե ջան շատ հաճախ երեխաները սովորում են, հա ինքնուրույն ուտել, աթամները լվանալ, հագնվել, սենյակը հավաքել, արտակուց թվում է թե դա ինքննուրույնություն է, բայց դա ինքննուրույնություն կարող է եւ չլինել, դա սուղակի երեխան կատարում է այն ինչ իրանից ակնկալում են ու պահանջում են իսկ երբ որ երախայն ընդրուսան արչե են դնում ինքը արդեն չի կարողանում այսինքն մենք երախայի լսելը չպտի շփոթենք ինքնուրույնության հետ երախան կարող է շատ հնազանդ լինել կատարել այն ինչ որ ծնողը իրանից պահանջում է պատրիարքանում չինչ որ ու ինչ լինեն ու դա շատ մեծ աղետ է հիմա որբեսի խուսափենք նման աղետից Երեք այ առաջ փոքր տարիքից, երկու տարեկանից սկսած։ Ա դու ուզում ես ոչ թե ինչ ես ուզում հակնես, կարող ես մերվակեսին երեքին հանի մի հատ ամայկա, ասի ես սա եմ ուզում հակնեմ։ 10 ընտրության հնարավորություն։ Բայց համանապակտրում։ Բայց համանապակ։ Այսինքն երեք հատ բաժկոն դնում ես, ասում ես ես երեքից մեկը ո՞րն ես ուզում հակնես։ 10 ինչ որ աշխատանք նույնն է տանը, հա, երեխան uzuma չէ ինչ որ մա, մարիկին օկնեի փոշները մաքրի կամ հաթակը մաքրի շատ հաճից ծնողներ ասում են վայ չես կարող չպիտի տես ասենք չես կարող ոչինչ երեխան <th>պեց լավ չմաքրեց մենք գովում ենք ասում ենք ապրես դու արեցի <th>քուն արդեն մաքրում ենք այդ <th>փածջիրերը բաց երեխային կանոնավոր հետեվողական որովհետև դասի առակության process-ը անընդհատ process-ը անընդհատ ցույց են տալիս իսկ ինչպես ճիշտ անել ինչպես ճիշտ անել 1 2 10 ինքը անհաման համբերության մեջ ենթադրում բայց արցունքները միանալան այո շնորհակալություն ես եմ շնորհակալ Փակվեց գնօճորագրի այսօրվա edge-ը վաղնամ պայման նոր edge-ը բացելու ակնկալիքով կհանդիպենք ցտեսություն